Բարև ձեզ, այսօր ես ձեզ կպատմեմ իմ ամենասիրելի խաղի մասին՝ Rivals-ի։ Այստեղ մենք ունենք տարբեր ռեժիմներ, տարբեր խաղեր և տարբեր զենքեր։ Մենք այստեղ ունենք, անգլերենով ասած, Battle Pass։ Այդ Battle Pass-ում մենք կարող ենք հավաքել տարբեր բաներ և առնել զենքեր։ Զենքերը կարող ենք առնել բանալիներով, ոնց որ տեսնում եք, իմ գլխի վերևը կա բանալի և կրակ։ Այստեղ առաջին ռեժիմն է։ Մենք այս ռեժիմում ունենք զենք և դանակ։ Դանակով մենք կարող ենք բարձրանալ վերև պատի վրա, կռիշի վրա և ամեն ինչի վրա։ Եվ ահա ես կմտնեմ այստեղ և կցույց տամ, ինչ պետք է անենք այստեղ։ Ահա մենք մտանք։ Նա գտնում է խաղ, որ մենք ընկնենք ուրիշի դեմ։ Մենք այդ մարդուն կարող ենք սպանել մի պատրոնով, որովհետև մենք ունենք մի կյանք և մի պատրոն։ Մենք կարող ենք սպանել համ դանակով, համ ռևոլվերով, դե զենքով։ Ահա մենք մտանք խաղ։ Ահա մենք սպասում ենք 12 վայրկյան, որ այդ մարդը պատրաստվում է։ Այստեղ մենք ընտրում ենք, որտեղ ենք մենք ուզում խաղալ։ Ահա նա էլ է, նա ուզում է, որտեղ ես եմ ուզում, դա շատ լավ է։ Ահա, ոնց որ տեսնում եք, ես դանակով բարձրացա վերև և սպանեցի նրան։ Այստեղ կարաս կպնես գլխին, համ փորին։ Փորից ավելի քիչ է անում, բայց գլխից շատ-շատ է հանում։ Ահա նայեք, ոնց եմ ես խաղում։ Ահա նա սպանեց մեզ դանակով, որովհետև նա ուզում էր բարձրանալ, բայց պատահական կպավ մեզ։ Խաղը տևում է մի րոպե, եթե ժամանակը պրծնում է, նա ընտրում է, ով է մեզնից կրում։ Մենք նորից կրեցինք նրան, դա շատ լավ է։ Նա հանձնվել է և կանգնել է տեղը, ոնց հասկացա։ Մենք այստեղ կարող ենք բարձրանալ ինչ պատին ուզենք և սեղմենք պրիցելին, որովհետև այն բարձրացնում է վերև։ Ահա նա նորից դանակով մեզ սպանեց։